Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում լուրերի մարտի 18-ի թողարկումն է, ես Սալմե Ոսկանյանն եմ, բարի երեկո։ Կայացավ Ալավերդի համայնքի ավականու 4-րդ հերթական նիստը, նիստի ներկային ավականու քաղաքացիական պայմանագրի խմբակցության թվով 13 անդամ, Հայազգային կոնգրես խմբակցության անդամ Տիգրան Պապոյանը, անկախ ավականու անդամ Սիմոն Զախարովը։ Մինչև նիստի սկսվելը համայնքի ղեկավարը հայտարարեց, որ ապրելու երկիր խմբակցության շարքերը լքելու և անկախ ավականու անդամ լինելու դիմում է ներկայացրել Նարինե Թորոսյանը, վերջինս սակայն նիստին ներկայացրել չէր։ Օրակարգում 10 հարց էր, որի երրորդ կետով թերևս համայնքի համար ամենակարևոր հարցերից մեկն Armenian Copper Program, Փակ Բաշնետիական ընկերության կողմից Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Ալավերդի համայնքի Ալավերդի քաղաքի վարչական սահմաններում գտնվող պղնձաձուլական գործարանի արտադրական տարածքներում ու դրա հենքի վրա նոր տեսակներով նախատեսվող արտադրական գործունեության իրականացմանը նախնական համաձայնություն տալու մասին հարցներ։ Ավականին 13 կողմ ձայնով հաստատեց օրակարգի երրորդ կետը, դրանով իսկ համաձայնություն և հնարավորություն տալով Ալավերդի խոշորացված համայնքում ստեղծել 500 և ավելի նոր աշխատատեղ։ Նիստի օրակարգում ներառված այն նաև համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերը վարձակալության կամ կառուցապատման իրավունքով տրամադրելու նպատակով մրցութային հանձնաժողով ստեղծելու և կանոնակարգը հաստատելու համայնքապատկան որոշ հողամասեր օտարելու մասին հարցեր։ Մենք ինքներս եւ անձնաժողովի անդամները ընդհանրապես համայնքապետարանի աշխատակիցները ուսումնասիրել ենք եւ գիտել ենք, որ նպատակահարմար է վաճառքը, բայց դուք եք որոշող, կարող եք նայել անուններով, տեղադիրքերով ամբողջը նշացեք։ Օրակարգի 7-րդ կետով քննարկման դրվեց համայնքի որոշ նախադպրոցական ուսումնական հաստատությունների մանկապարտեզ դառնալու գործընթացը, ինչպես նաև համայնքային տարբեր ենթակառուցվածքների հաստիքացուցակներում փոփոխություն կատարելու և նոր դրույքաչափեր սահմանելու առաջարկությունը։ Տարիներ առաջ, չգիտեմ ձեզնից ովքեր են տեղյակ, շրջաբերական ստացան, որ բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները պետք է վերածվեն մանկապարտեզների, բայց որոշ մանկապարտեզներում այդպես էլ այդ խնդիրը մնացել է չլուծված։ Նշված մանկապարտեզներից միայն շնորհում էր, որ խնդիրը ոչ թե մանկապարտեզի հետ էր կապված, այլ համայնքներ փոխվել, խոշորացել։ Մնացած նախադպրոցական ուսումնական հաստատությունները ըստ իրենց կանոնադրությունների պետք է դառնան մանկապարտեզ։ Օրակարգում ներառված բոլոր հարցերը քննարկվեցին, ապա հավանության աշանացան և ընդունվեցին ավականու որոշմամբ։ Ալավերդի համայնքի ղեկավար Դավիթ Ղումարշյանը և համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Հարություն Զավարյանն այցելել են Աղթալա և Ճոճկան բնակավայրեր։ Բնակավայրերում ծանոթացել են կատարված ծրագրերին, արձանագրել առկա խնդիրները, այցելել համայնքապատկան շինություններ, գործող կառույցներ։ Այցերին ներկային եղել նաև վարչական ղեկավարներ, ավականու անդամներ։ Հրապարակ օրաթերթը կրկին հարցազրույց է արել Ալավերդի համայնքի նախկին ղեկավար Արկադի Թամազյանի հետ։ Այն հարցին, թե ինչ փուլում է գտնվում վերջին իզդատական հայցը, Թամազյանը պատասխանել է, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր արդարադատություն գոյություն չունի, ինչ որ լինելու էր, եղավ։ Դատարանը մերժել է մեր դիմումը առանց լուրջ հիմնավորումների անիմաստ պատճառաբանություններով, ինչը մեզ համար սպասելի էր։ Պատրաստվում ենք այս անգամ էլ դիմել վերաքննիչ դատարան, որից հետո կհասկանանք մեր հաջորդ անելիքները։ Սպասում ենք դատական պրոցեսին, ինքս պատրաստվում եմ իմ ներդրումն ունենալ մեր պետությունն այս իրավիճակից դուրս բերելու գործընթացներում։ Օրաթերթի լրագրողը հարցրել է, ձեզ Ալավերդի համայնքի ղեկավարի պաշտոնից հեռացնելուց հետո մամուլում տեղեկատվություն տարածվեց, թե ձեր օրոք համայնք բերված միջհամայնքային երթուղին սպասարկող տրանսպորտային միջոցները դուք ձեզ հետ տարել եք, դա ինչ պատմություն է, ձեր սեփականությունն էր դա, թե համայնքի սեփականությունը։ Նախ և առաջ համայնքը որևիցե երթուղային ձեռք չի բերել, այդ տրանսպորտային միջոցները ձեռք է բերվել ապրելու երկիր հիմնադրամի միջոցներով, որը նաև այլ ծրագրեր էր իրականացրել համայնքում, բայց որպեսի համայնքի բնակիչները երթևեք են ժամանակակից մեքենաներով, համայնքը բռնազավթած, ղեկավարը պետք է պայմանագիր կնքի հիմնադրամի հետ, որը մինչ օրս չի իրականացրել։ Այսօր էլ հիմնադրամը պատրաստ է պայմանագիր կնքել համայնքի հետ, որպեսի համայնքի բնակիչները երթևեք են ժամանակակից հարմարավետ տրանսպորտով, այնպես չէ, որ ես գնացի, համայնքը պետք է ժամանակակից երթուղի չունենա, բայց իրականությունը ներկայացվում այնպես, որ վարկաբեկ են մեր անունը, մեր գործունեությունը, պատասխանել է Թամազյանը։ Փաստորեն Արկադի Թամազյանն այլևս չարաբաստիկ միկրոավտոբուսների շուրջ քաղաքական շարժառիթներով ինտրիգ է նյութում և գնդակ է բաց թողնում Դավիթ Ղումարշյանի դաշտ, երբ ասում է, այսօր էլ հիմնադրամը պատրաստ է պայմանագիր կնքել համայնքի հետ, որպեսի համայնքի բնակիչները երթևեկեն ժամանակակից հարմարավետ տրանսպորտով։
Ինչ է թաքնված այս շագերտավոր բարի կամքի դրսևորման տակ, կկնքի արդյոք ապրելու երկիտ հիմնադրամը պայմանագիր, այս եւ այլ հարցերով մեր թղթակից այս թեմայով հարցազրույց է վերցրել Ալավերդու համայնքապետից եւ ավականու մի քանի անդամից։ Ալավերդի համայնքի նախկին ղեկավար Արկադի Թամազյանը օրերս հրապարակ օրաթերթին տված հարցազրույցում խոսել է, թերևս վերջին շրջանում ամենալայն տարածում գտած մինչ օրս քննարկվող հարցի շուրջ, որը ալավերդիների հիշողության մեջ թերևս երկար կմնա ու երկար կհարցնեն միմյանց։ Ի վերջո, ուր և ինչպես անհետացան դեռևս հուլիս ամսից համայնքին անհատույց նվիրաբերած միկրոավտոբուսները, որը նվերն էր ալավերդիներին ապրելու հիմնադրամի կողմից։ Համենայն դեպս հուլիս ամսին գումարված ավականու հերթական նիստին Արկադի Թամազյանը այդ պես ներկայացրեց։ Այս եւ այլ հարցերի պատասխաններ մինչ օրս անհասկանալի մնացին։ Մի բան թերևս պահպանվեց բոլորի հիշողության մեջ. կարմիր ժապավենով միկրոավտոբուսները մտան համայնք, ողջ համացանցը ողողեցին, ոգևորեցին եւ ոգևորվեցին։ Սակայն մի քանի պտույտ տալով համայնքի կենտրոնական փողոցներում սկզբում կայանվեցին Ալավերդու կոմունալ տնտեսության տարածքում, հետո այդպես էլ չշահագործվելով մի օր պարզապես անհետացան։ Ալավերդու նախկին համայնքապետ Արկադի Թամազյանը հրապարակ օրաթերթին տված հարցազրույցում տարածվող լուրերին ի պատասխան, թե իր օրոք համայնք բերված միջհամայնքային երթուղին սպասարկող տրանսպորտային միջոցները իր հետ տարել է, ասաց, որ եթե գործող համայնքապետը դիմեր հիմնադրամին, ապա միկրոավտոբուսները ըստ երևույթին հետ կվերադառնային։ Դրանի պատասխան գործող համայնքապետը առաջին հերթին հիշեցնում է, որ դեռ հուլիսին, երբ միկրոավտոբուսների լինել չլինելու հարցներ քննարկվում ավականու նիստին, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները առաջինն են քվեարկել կողմ։ Իսկ թե ինչու է Արկադի Թամազյանը նման հայտարարություններ անում, Ալավերդու համայնքապետին անհասկանալի է։ Իսկ կներեք, պարոն Թամազյանը ընդհանրապես ինչ կապ ունի ապրելու երկիր հիմնադրամի հետ։ Ինքը ինչ է, հիմնադրամի տնորեն, հիմնադրամի ինչ աշխատում ենք հիմնադրամ, ես իրան պետի դիմեմ, կներեք, բայց ես դիմելել եմ ցավոք սրտի, հիմա ասում եմ ցավոք սրտի, որովհետև մի քանի անգամ, եթե չեմ սխալվում, նույնիսկ ձեր հերոստանգերության լրագրողներ, եթե չեմ սխալվում, հենց ստեղ նստած, երբ որ ես ասել եմ, որ մենք ուրախ կլինենք, որ միկրոավտոբուսները ոնց որ իրանք որոշել են տրամադրել համայնքի և ծառայի համայնքի բնակիչներին, ես դրա մասին հայտարարել եմ եւ ասել եմ ուրախ կլինեմ, եթե տրամադրեն, մենք դա կողջունենք, նույնիսկ ասել եմ կգովազդենք, ինչ հնչում չեն դիմել, այդ ոնց դիմելը ոնց է, ես չեմ հասկանում, ասես պետք է խնդրենք, կներեք, ես չեմ պատրաստում, խնդրեմ, ոնց ինչ հնչում, խնդրեմ, որ իրանց տված նվերը նորից նվեր տան համայնքի բնակիչներին, ես մտածում եմ, որ Ալավերդի համայնքի բնակիչները նույնիսկ իրենք ինձ թույլ չեն տա, որ ես խնդրեմ, որովհետև ես լավ գիտեմ, որ Ալավերդի համայնքի բնակիչները խնդրողի դերում երբեք չեն եղել ու չեն էլ լինի։ Արկադի Թամազյանը օրաթերթին տված հարցազրույցում խոսել է նաև Մետալուրգ մարզադաշտի մասին, նշելով, որ իրենցից հետո մարզադաշտը գտնվում է անմխիթար վիճակում, այսինքն այն աշխատանքները, որ արվել էր հիմնադրամի կողմից և իբր արվելու էր, ներկայում անտերության է մատնված։ Դրանի պատասխան գործող համայնքապետը փոխադարձում է. Անտերության է մատնված։ Եկեք տիրություն արեք։ Ունեիք պայմանագիր, որ պիտի վերանորոգեք, եկեք վերանորոգեք, եւ որ դուք կգաք կվերանորոգեք, ու ես կխոչընդոտեմ դրանում, թող ինձ այդ դեպքում մեղադրեն։ Եթե դուք չեք գալի, մատնել եք չակերտավոր անտերության, սակայն անտերության մատնած չի, մենք միշտ էլ տեր ենք մեր համայնքի գույքին էլ, նույնիսկ եթե համայնքինը չի, լավ գործ են արել այդ գույքին էլ, տեր եք, անտերության է մատնված, դուք եք այդ նախագիծը սկսել, հա, խնդրեմ եկեք շարունակեք։ Հիմա, ես իմ ասածը դիմում է, թե դիմում չի։ Այսինքն ես նույն բանը ասել եմ միկրոավտոբուսների պահով, ասել եմ խնդրեմ, բերեք, օգտագործենք։ Ալավերդի համայնքի ղեկավարի առաջին տեղակալ ավականու անդամ Հարություն Զավարյանն էլ շտապում է իր ավական տեսանկյունից ներկայացնել միկրոավտոբուսների վերադարձման գործընթացը համայնք։ Մենք համայնքը չպետք է իրան դիմի։ Եթե հիմնադրամին է, հիմնադրամը ունի համայնքին ինչ-որ բան տալու, կարքա ասեմ, գալիս են համայնքապետ արան, համապատասխան մարդիկ իրանց կդիմավորեն ու կքննարկեն այդ պայմանագիրը։ Եթե իրանք իրոք անհանգիստ են համայնքի համար, ուզում են իրոք համայնքի տան, մեր դռները բաց են, ամեցեք։ Պաստորեն Արկադի Թամազյանը երկու տարբեր հայտարարություններ է արել։ Մեկ ասում է, որ միկրոավտոբուսները նախորդ տարի օգոստոսին տեղացած ուժգին կարկուտի հետևանքով են համայնքից դուրս եկել, որպիսի վերանորոգվեն, իսկ հիմա այլ ասում է, որ միկրոավտոբուսները հետ չեն վերադարձվել, որովհետև գործող համայնքապետը մինչ օրս չի դիմել ապրելու երկիր հիմնադրամին։ Տարելային վերանորոգման, դա իրանց ասածն է, երբ որ մենք հայտարարեցինք, որ իրականում միկրոավտոբուսները համայնքի տարածքից դուրս են եկել, իդեպ, Ալավերդի են եղել, հա,
Հետո գնացել են, տարել են ճոճկան, էլի համայնքապատկան գարաժում կանգնած են եղել, դա կա եւ ֆոտո եւ վիդեո ֆիքսը։ Հետո ինչ որ մի օր գարաժի դարպասները բացվել են ու անհետացել են։ Ուր են գնացել, չգիտեմ։ Հետո հայտարարում են իրանք, որ վերանորոգման։ Ես ուզում եմ հասկանամ։ Այսինքն այդ վերանորոգող վարպետը այդքան վատն է, ես 8-7 ամիսա, 8 ամիսա, չի կարում 5 հատ միկրոավտոբուսի դիմապակի փոխի, դո հետ բերեք, մենք կփոխենք։ Այնուամենայնիվ, անկախ այն հանգամանքից, թե դիմել են կամ չեն դիմել, կամ թե ինչպես են դիմել, սա հարցի մի կողմն է, իսկ մյուս կողմը, այնուամենայնիվ, մնում է քաղաքական շարժարիտները, վստահեցնում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականու անդամները։ Ապրելու հիմնադրամը նվիրել էր Ալավերդի համայնքին։ Նվերը ընդունել ենք, ինչի են հետ տանում այդ նվերը։ Եկեք այդ պարզենք, ինչի են հետ տանում, ում համար ա եղել այդ նվերը։ Ժողովրդի համար ա եղել, չէ՞։ Այդ ո՞նց են հետ տանում։ Պայմանով, հա, եթե ապա։ Մի ուրիշ բան էլ են վաղ պետք քթնեին, դիմեց, բայց լավ չդիմեց, պետք երկու անգամ խնդրեց, մի անգամ խնդրեր, չէ, դա, եթե ուզում ես, տաս, տվել են հիմնադրամը, հարինասեր մարդիկ ասել, ինչ կապ ունի ես եմ, ես չեմ ժողովրդի համար աբերված, թող վայելեն։ Ոչ թե ես գնամ, կարկուտը տվեց, տվես 10 օրում սարքի տուր, ինչ 4 ամիս ուր ես տար, ինչի՞ չես տվե։ Կարակ ասեք 4 ամիս, ինչի՞ չեն գոչ, ինչի՞ են շահագործվել այդ ավտոբուսները։ Դա սիրուն բերեցին, փուչիկը կապեցին, պտտեցին, էլի հետ տարան։ Իրականում որտեղ են հիմա գտնվում միկրոավտոբուսները։ Ըստ պտտվող լուրերի, դրանք հիմա նոյեմբերյան համայնքում են, որտեղ համայնքապետը տվյալ կուսակցությունն է ներկայացնում։ Ճիշտ ասած, չի էլ հետաքրքրում ընդհանրապես որտեղ են, որովհետև նորից եմ ասում, եթե մարդը բարի գործ անում համայնքի համար, անում է մինչև վերջ, ոչ թե խնդրենք, տակ, հետնելում այն մարդուն, ով ընդհանրապես իմ կարծիքով, ես չգիտեմ, միգուցե ինքը աշխատում ապրելու երկիր հիմնադրամում, բայց իմ ունեցած տեղեկություններով ինքը ընդհանրապես ապրելու երկիր հիմնադրամի հետ կապ չունի։ Մինչ նախկին ու ներկա համայնքային իշխանությունները մեկը մյուսին ռևանշներ կանեն, ալավերցիները կշարունակեն երթևեկել խորհրդային տարիներից բաժին հասած փտած ու կիսախարխուլ ավտոբուսներով, այն էլ ոչ հստակ գրաֆիկով։ Իսկ ներկա համայնքապետն էլ իր հերթին խոստանում է, որ հնարավորության սահմաններում կանեն ամեն ինչ, որպեսզի կրկին նոր միկրոավտոբուսներ համայնք մտնեն, ոչ թե փիարվելու նպատակով, այլ իրականում համայնքին ծառայելու։ Մանանա Վարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Փամբակ համայնքում շարունակում են տանալ աղքատության փուլային հաղթահարման գործընթացը զուգորդված տնտեսական զարգացման ծրագրերով։ Փամբակի համայնքապետարանի և թափանցիկ բարեգործություն հասարակական կազմակերպության համագործակցության շրջանակներում շահառուն տանիքներին կտրամադրվեն հավեր և ինկուբատորներ 1 տարի անց ինկուբատորի և պայմանագրով նախատեսված քանակի հավերի ետ վերադարձի պայմանով։ Հաշվետու տարվա ընթացքում ընտանիքը կարողանում է ստեղծել եկամտի կայունաղ փյուր սեփական ուժերով հաղթահարելով աղքատությունը։ Առաջին փուլի արդյունքում տնտեսական կայունացումն ապահովված շահառու ընտանիքի կողմից ետ վերադարձված հավերը և ինկուբատորը տրամադրվում են երկրորդ փուլ անցած ընտանիքներին։ Արդյունքում սեփական կյանքի դժվարին իրավիճակը հաղթահարած ընտանիքը աջակցում է մյուսի տնտեսական կայունացմանը։ Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի ֆինանսավորմամբ իրականացվող տեղական զարգացման ծրագրի շրջանակներում 2022 թվականին մեկնարկած Փամբակ համայնքի կոմունալ ծառայությունների բարելավում ծրագրի արդյունքում համայնքի շահագործմանն է հանձնվել առաջին աղպատար մեքենան։ Ծրագրի ավարտին համայնքի կոմունալ ծառայություններ տրամադրող գործիքակազմի բազան կթարմացվի նոր 54 անուն տեխնիկական և գույքային միջոցով, ինչը ավելի հասանելի կդարձրի կոմունալ ծառայությունների մատուցումը և կնպաստի մի շարք հիմնախնդիրների լուծմանը։ Հիշեցնենք, որ ծրագիրն իրականացվում է Եվրոմիության դրամաշնորհի համաֆինանսավորմամբ և արդեն իսկ մարզի 1 տասնյակից ավելի համայնքներ ստացել են տեխնիկական միջոցների լրակազմ և գույք, որոնք չափազանց կարևոր են կոմունալ տնտեսություններ, գյուղատնտեսական աշխատանքների, կրթական հաստատությունների համար։ Նման լրակազմեր ստացել են նաև Ալավերդի, Աղթալա, Օձուն և Թումանյան համայնքները։ Հիմնականում այդ տեխնիկական միջոցներով են համալրված համայնքի կոմունալ ձեռնարկությունները։ Հանրային վարկանիշ տեղեկատվական վերլուծական ընկերության The Leader 2024 մրցանակաբաշխության շրջանակներում տեղական ինքնակառավարման ոլորտի հմուտ ղեկավար անվանակարգում մրցանակի արժանացել Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելաշյանը։
Մրցանակաբաշխության հիմքում էմպիրիկա, հետազոտական, ընկերության, կատարած սոցիոլոգիական հարցումներն ու փորձագիտական եզրակացություններն են։ Հաշվի են առնվել համայնքում կատարված աշխատանքներն ու տեսանելի փոփոխությունները։ Մրցանակը Արկադի Փելեշյանին հանձնվել է աշխատակազմի և համայնքային ենթակայության կառույցների ղեկավարների ներկայությամբ։ Արկադի Փելեշյանը շնորհակալություն է հայտնել գնահատանքի համար, նշել, որ հանրության բարձր գնահատականն առավել պարտավորեցնող է։ Շառնակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի կրթական, առողջապահական և մշակութային թվով 10 հաստատությունների, լիտվական Սոլետ և հայկական ՕՀՄ Էներջի սահմանափակ պատասխանատվության ընկերությունների միջև Երակողմ համաձայնագրի շրջանակներում էներգիա արդյունավետության ծրագրեր կիրականացվեն։ Հարևանի վահանակներ կտեղադրվեն Թեղուտի միջնակարգ, Սարալանջի Սպիտակի թիվ 5, Վանաձորի թիվ 2, Վանաձորի թիվ 21 հիմնական դպրոցներում, Վանաձորի թիվ 3 Գուգարքի կենտրոնական պոլիկլինիկաներում, Ջրաշենի ամբուլատորիայում, Լոռի փամբակի երկրագիտական թանգարանում, Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցում։ Շահառու կազմակերպությունների և պատասխանատու ընկերությունների միջև Լոռու մարզպետարանում անցկացվել է համաձայնագրերի կնքման հանդիսավոր արարողություն։ Ծրագրի իրականացման վերաբերյալ պայմանավորվածություն ձեռք բերվել է դեռևս 2022 թվականին։ Ծրագիրն իրականացվում է Լիտվայի կառավարության կողմից տրամադրված դրամաշնորհի շրջանակներում և 10%-ի չափով համաներդրում իրականացվելու է շահառու կազմակերպությունների կողմից։ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունը մեկնարկել է երիտասարդության մասին օրենքի նախագծի մշակման աշխատանքները։ Նախագծի մշակման նպատակով նախարարությունը ձևավորել է աշխատանքային խումբ, որը մշակել է երիտասարդական քաղաքականության մասին օրենքի նախագծի նախնական տարբերակը։ Նախագիծը հանրության ավելի լայն շրջանակներում ներկայացնելու նպատակով նախարարությունը նախատեսում է իրականացնել այցելություններ Հայաստանի Հանրապետության մարզեր։ Քննարկմանը կարող են մասնակցել մարզում գործող տեղական ինքնակառավարման մարմինների երիտասարդության հարցերով զբաղվող մասնագետներ, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչներ, երիտասարդներ և երիտասարդական նախաձեռնող խմբեր ներկայացուցիչներ։ Մեկնարկել է բուսաբուծության աջակցության պետական ծրագիրը, որն իրականացվելու է 2024 թվականին Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքով։ Պետական աջակցությունը վերաբերում է գարնանացան հացահատիկային հատիկաանդեղեն մշակաբույսերի և բազմամյա խոտաբույսերի հավաստագրված սերմերով մշակության իրականացմանը։ Կփոխհատուցվի մինչև 100 հեկտար մակերեսով գյուղատնտեսական նշանակության հողամասի վրա հացահատիկային հատիկաանդեղեն մշակաբույսերի և բազմամյա խոտաբույսերի մշակության 1 հեկտարի հաշվով կատարվող հիմնական աշխատանքների և սերմի արժեքի համար նախատեսված ծախսերի 50%-ը։ Փոխհատուցման սահմանաչափերն են հացահատիկային մշակաբույսերի մշակության 1 հեկտար մակերեսի հաշվով 70 000 դրամ, իսկ եգիպտացորենի մշակության 1 հեկտար մակերեսի հաշվով 85 000 դրամ, հատիկաանդեղեն մշակաբույսերի մշակության 1 հեկտար մակերեսի հաշվով 100 000 դրամ, բազմամյա խոտաբույսերի 1 հեկտար մակերեսի մշակության հաշվով 110 000 դրամ, մինչև ցանկն անհրաժեշտ է դիմել բնակավայրերի վարչական ղեկավարներին։ Եթերում լուրերն է։ Տավուշի և Շիրակի թեմերի առաջնորդները ոսկեպարի 7-րդ դարի եկեղեցում պատարագ են մատուցել, ոսկեպարցիները Նիկոլ Փաշինյանին դիմում են պատրաստել։ Սամանագծին գտնվող 7-րդ դարի կառույց ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցում հայաստանյական եկեղեցու Տավուշի և Շիրակի թեմերի առաջնորդներ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը և Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը պատարագ են մատուցել, որին ներկա են եղել ոսկեպարի բազմաթիվ բնակիչներ։ Պատարագից հետո Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը հայտարարել է, որ 7-րդ դարի Սուրբ եկեղեցու քարերը զորեղ են։ Նա ասել է, որ 1918 թվականին այլևս նահանջելու տեղ չկար, եղավ Սարդարապատի հաղթական ճակատամարտը։ Հիմա էլ ոսկեպարն է մեր նահանջի վերջը, այստեղից է սկսվելու հաղթանակը։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանն ասել է, որ ոսկեպարը հանձնելով կփակենք մեր պատմության գիրքը, մեր դագաղի վերջին մեխը կխփենք։ Այնուհետև երկու թեմերի առաջնորդները ոսկեպար գյուղում հանդիպում են ունեցել բնակիչների հետ, որին ներկա են եղել նաև ոսկեպարի բնակիչ, բանակային կորպուսի շտաբի նախկին պետ, գնդապետ Միհիրան Մախսուդյանը, երկրապահ կամավորականների միության Տավուշի մարզային կազմակերպության ղեկավար Յուրա Հարությունյանը։ Ոսկեպարի բնակիչները ստորագրահավաք դիմում են պատրաստել ուղված վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ոսկեպարցիները դիմումի մեջ հայտնել են, որ իրենք դեմ են սահմանագոտում Ադրբեջանին տարածքներ հանձնելուն։ Իդեպ այսօր ոսկեպարում ընթացել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը ոսկեպարի, Բաղանիսի և Հարակից բնակավայրերի բնակիչների հետ։ Հանդիպման մասին դեռևս հստակ տեղեկություններ չեն հրապարակվել, մանրամասներ կներկայացնենք մեր առաջիկա թողարկմանը։ Լրագրող Ոսկան Սարգսյանը գրում է. Նոյեմբերյան խոշոր համայնքի սահմանամերձ ոսկեպար գյուղի հարակից տարածքում հայ-ադրբեջանական փաստացի սահմանից բավականաչափ հեռու թիկունքում հողաշինական աշխատանքներ են կատարվում, բնագծեր են փորվում։
Foske partineri binakișneri zvoman cartume vor dar vume ai nebatako vor așa gas picara ghiuri tarat can se nuțe to haia derbegeană ca sa managiță pohvelue, te pe haia stani tarat când hangelue evner ca imus carus foc bunăgățov nebatak cam rasnel, nor ceva vor vedic sa mani pașpanuțiune. Foske par ghiuri tarat cum e gât vum rusa stani zin uși zora noț să vor ieși în arutian hamar haia stani harapetuțian garavarutian aracharkov, noemberian hamai chia vacanin, foske par bunăgavaidi hogeriți ieri cu hectar tarat când vira berele, rusa stani zin uși hamar de mani. Միսորանոց էլ կառուցվել է Բերդ Խոշոր համայնքի Սամանամերձագեպար գյուղի հարակից կոտում, խորհրդային ժամանակ գործած փոքր օդանավակայանի տարածքում։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փաստացի հրաժարվել է Ռուսաստանի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի սահմանագծում և սահմանազատում իրականացնելուց։ Այս պայմաններում անհասկանալի և անդրամաբանական է ոսկեպարում և այգեպարում ռուսական զինուժի առկայությունը, հավաքովի մոդուլներից սարքված այդ զորանոցների գոյությունը։ Լրագրողը տեղեկատվական հարցում է ուղարկել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին, նրան հարցնելով Տավուշի մարզի սահմանագոտում անկլավ հանդիսացող կամ այդպիսի ինչը հանդիսացող նախկինում ադրբեջանաբնակ գյուղերի հարակից տարածքներում Պաշտպանության նախարարությունը օղաշինական ինչ աշխատանքներ է կատարում և ինչ նպատակով։ Տավուշի մարզի ոսկեպար և այգեպար գյուղերի սահմանամերձ տարածքներում Ռուսաստանի զինուժի կողմից կառուցված հավաքովի կոնստրուկցիաներով շենքերը ինչ նպատակով էին կառուցվել, ներկայումս դրանք որպես ինչ են ծառայում, լրագրողի խոսքով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից դեռևս պատասխան չի ստացվել։ Հայ-ադրբեջանական սահմանագծման ու սահմանազատման թեմայի և հնչող հայտարարությունների էպիկենտրոնում կրկին Տավուշի այսպես կոչված անկլավային գյուղերն են։ Տավուշի սահմանամերձ բնակավայրերում այդ հայտարարություններին արձագանքում են գրեթե նույն կերպ։ Այդ դեպքում Տավուշի մարզն է դառնալու յուրահատուկ անկլավ։ Այս անգամ իմ գործընկերները եղել են Տավուշի Կիրանց բնակավայրում լսել տեղաբնակների կարծիքները։ Բոլորս երազանքը խաղաղություն և չտանք, և չտանք։ Իսկ թե ինչ ասեմ նրանց Հաջիև, Մաջիև, Ալիև, Մալիև, ես չգիտեմ, թողասեն, է թողասեն, նրանց ասիլնա։ Հայ-ադրբեջանական սահմանից ընդամենը 500 մետր հեռավորություն ունեցող Կիրանցում Ալիևյան իշխանության հայտարարություններին արձագանքում են այսպես. Մենք էս 30 քանի տարի էս նույն վիճակում ենք ապրում, ինչա Թուրքի հիմա մի քիչ ինչ-որ ուզմաբաներ անում, մենք պետք է դրանից վախենանք, մենք վախենալու բան չունենք։ Եթե Աստված մի արած է ինչ-որ բան եղավ, մենք հաստատ կայնացենք։ Բոլորովս գյուղով լինի, թե կողի գյուղը կապ չունի, ինք բոլորս է կայնացենք մեր հողի համար։ Մայր ու որդի Սահակյանները փորձում են լավատես լինել, իրենց հողում պինդ կանգնած են։ Տեղ չունենք գնալու, այո, այո, ճիշտ ասում տղես, մենք գնալու տեղ չունենք, մի առաջ Աստված նոր մենք տենանք։ Տենանք ոնց կլնի, ինչ կլի ցավտանը։ Տավուշի 4 այսպես կոչված անկլավների շուրջ չդադարող խոսակցությունները, ինչպես սահմանային Ջուջևանում եւ Ոսկեպարում Կիրանցում էլ անհանգստության պատճառ են դարձել։ Առանց այդ էլ սահմանի խնդիրները շատ են ու արդեն տասնամյակներ բարդացնում են գյուղացու կյանքը։ 31 հատ գյուղա օբշի տարածքով Ադրբեջանինքից հազարավոր հեկտար հողեր չի մշակվում։ Մարդիկ ինչ անեն, մեր գյուղում խոշոր անասուն չեն պահամ արդեն։ Մարդիկ ծախել են, հենա մի գրուպա ոչխար ընդեղ ունենք, մի 20-30-ը, մի 20-30-ն է մեկին դավսիո, իսկ ես յուղը 4-500 գլուխ մանր եղջերավոր ունեցել, խոշոր եղջերավոր, 660 հատ ես ֆերմայի վարիչ եմ եղել, սովետի ժամանակ, չաշված մասնավորը։ Առանց այդ էլ մի լավ օրի չէին հիմա, այլ այսպես կոչված անկլավների հանձման, ասել է թե նոր սահմանների գծման անորոշությունները, իսկ ավելի ճիշտ վտանգը, որ դա էլ Հայաստանի ասել է թե սահմանում կանգնած Կիրանցի բնակիչների հաշվին է լինելու, նոր վտանգներով ու նոր սպառնալիքներով են հղի։ Կան մեն ասեմ, իրանց տարածքն ա պտի տանք, բա մեր տարածքները որտեղա, որ մեզ չեն տալի, ջոգազը 680 հեկտար վարելաղ ունի մենակ։ Եթե տարածքները տալիս են ջողազին, քարտեզում մեռնա, նրանք այս անգլավները կտրվում ա, նրանք ստեղ տարածք չունեն։ Արծվա շեն ենք տվել, արծվա շեն, Տավուշի մարզի կեսի չափ տարածք ունի, ես անձամբ ընդեղ եղել եմ, երկու անգամ սերմացու եմ գնացել, ես աշխատել եմ կոմունիստների ժամանակ, մեզ գյուղա, երկու հատ դպրոց, երկու հատ կլուբ մանկապարտեզով, ամենը չո, նայմ էիր, հիանում էիր, թե ինչ տարածքա։ Բա լավ, Արտաշենը եթե ընդեղ ամնում, 4 գյուղա, 8 գյուղա ստեղ, այդ 8 գյուղը, որ մենք տալիս ենք, մենք մնում ենք Լոռվա մարզի հետ փակուղի մեջ, վսյո, այս տրասը անջատում ա վերևից և են կողմից, մենք մնում ենք նետրալնի զոնա, մենք պտի
150 km în comă, asfalt patrast în gormen canac, noi în bine anhet, bana. Atenți bani și ele nu. Ies mecă, ies im tatu papele, hena tună, hazar, utarul, indusun, vestă, visarca, tună, aia în tună. Gânang naic, ira amenicio, grază de râi. Bani papele, ghirezmană, im, anșalnele, ghirezmană, este tome, murem, chinu. E te anzlecing, menc patentenc, și eu. Ադրբեջանցում տենց բան չպետ կալնի։ Հարևանի մտքերը կիսելով Աբգար Սիմոնյանն ավելի է վրթոված։ Զիջողական քաղաքականությունը լավ բանի չի հանգեցնի, ասում է 90-ականների պատերազմի մասնակիցն ու հիշում իրենց հաղթական ընթացքը կանգնեցնող իշխանությանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Նեսել Իաշալկոցը մի Նիկոլնա։ Վերջացավ շո, ռզենատը մեզ այդ համար մետուր քաշում եք։ Ժողովրդի ջրիա մաղ, մտածում եք մարդը ժողովրդի համար։ Da, asta vei tara, vei tina, asta vei tira. Ela este macrios, e gevar din ca, n-am mestec mai hogerna, mai papacan hogerna. Este patru astea mi hogi tiri hamar, im hai vreți câte scutam im jos hamar. Ba se este jos se xuța pe ce mai jos se, jos a torne, n-am tunat, n-am tunat, în torne mi-am. Ile că te poți mine puțiura, ile că are gana. Este așa, vorbește tane, un tut tane, vorbește tane pahem. Որդեղ տանը պայմինձ ասա։ Պատերազմը սկսվում է այն ժամանակ, երբ դիվանագիտությունը պարտվում է, իսկ երկրի թիվ մեկ դիվանագետը երկրի ղեկավարն է, ասում են հարևաններն ու շարունակում։ Ռուսիետ ասում ենք թշնամ ենք, ինչ արել ռուսը մեզ թշնամիա։ Հասկացանք, ինչ որտեղ նրանք են սխալ, ես չեմ ասում 100% բանը Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ արել այն, ինչ որ իրապարտակը, չի արել, հասկացանք, բայց դե հիմա էլ թշնամանանք 12,000 կիլոմետր են օկյանոսի են կողմից, ստեղ ինչ անելու Ամերիկան կամ Անգլիան, Անգլիան ուզում է հայազգը վերանա, Անգլիայի վարչապետն ասում է, ես պարտավոր եմ օգնեմ եւ նույնպես եւ ոչ մի բանը չեն օգնելու։ Սահմանամերձ գյուղերում շատերն էլ նշանակություն չեն տալիս այսպես կոչված անկլավների հանձնման շուրջ չդադարող խոսակցություններին ու կարծում են, որ դա իրենց խելքի բանը չէ։ Քաղաքականությունից մի քիչ շատ չեմ հասկանում, հետո էլ իմ մտածելու բան չի դա վերևները։ Դա արդեն ղեկավարության գործ ազդիժ։ Անկախ ամեն ինչից ու բոլոր տեսակի հայտարություններից Տավուշի սահմանամերձ գյուղերում կամքն ու ոգին անպարտելի են, չէ՞ որ իրենք տավուշցիներն են 30 ու ավելի տարիներ ամուր պահել Հայաստանի հյուսիսարևելյան սահմանը, թույլ չտալով թշնամու որևէ առաջխաղացում։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Կիրանցից, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։ Կրկին Ոսկան Սարգսյանի փոխանցմամբ ցանկը թերի է գրել է լրագրողը, ավելի մեծ թվով գյուղերի տարածքներ են գտնվում Ադրբեջանի զինուժի վերահսկողության տակ։ Նա հիշեցրել է, որ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում հայտարարել է, որ 31 ոչ անգլավ գյուղերի կենսական տարածքները գտնվում են ադրբեջանական օկուպացիայի տակ, սակայն Ադրբեջանը հրաժարվում է ճանաչել օկուպացիայի փաստը։ Սպուտնիկի հարցմանն ի պատասխան կառավարության ներկայացրած 31 գյուղերի ցանկը թերի է, լրագրողը մանրամասնել է Տավուշի մարզի օրինակով։ Կառավարության ներկայացրած 31 գյուղերի թվում Տավուշի մարզից ներկայացված է 9 գյուղ, որոնք Բերդ և Իջևան խոշոր համայնքների բնակավայրեր են, այդտեղ Նոյեմբերյան համայնքի սահմանամերձ գյուղերի չկան։ Մինչդեռ Նոյեմբերյան համայնքի Կոթի գյուղից մոտ 1000 հեկտար հողեր շուրջ 30 տարի գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Իդեպ Ոսկան Սարգսյանը տեղեկացրել է նաև, որ սահմանագոտում անվտանգության պատն այս տարի կնորոգվի։ Ավելի քան 4 տարի է, ինչ Իջևան Բերդ ավտոճանապարհի Վազաշեն Պարավաքար շրջանցի համեմատաբար ապահով ճանապարհին կառուցված, ճանապարհի դիմացի բարձունքներում տեղակայված ադրբեջանական հենակետերի գնդակոծություններից պաշտպանող մեծ երկարության պաշտպանիչ պատի մի մասը քանդված է։ Տավուշի մարզպետարանին ուղարկված հարցմանի պատասխան մարզպետարանի աշխատակազմից նշել են, որ Գաբյոնե պատի վերականգնումը նախատեսված է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի պատվիրատվությամբ 2024 թվականին իրականացվելիք Այգեհովիտ Վազաշեն Բարավակար Այգեպար Հանրապետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքների շրջանակներում։ Եվս մեկ լուր Ոսկան Սարգսյանից վեներական հիվանդությունների բռնկում Իջևանում գրել է լրագրողը։ Վերջին ժամանակաշրջանում Իջևան քաղաքում տարածվել են վեներական հիվանդություններ, դրանք տարածվել են գլխավորապես թեթև վարքի տեր երկու ջահել կանանց միջոցով։ Ըստ Իջևանի ստացված տեղեկությունների, վեներական հիվանդություններով վարակվածները տարբեր տարիքի զբաղմունքի տեր բազմաթիվ անձինք են, դրանց թվում նաև Իջևանի հանրակրթական դպրոցների բարձր դասանների աշակերտ տղաներ կան, սակայն դպրոցականները բուժման համար Իջևան քաղաքի բուժհաստատություններ չեն դիմել։
Այլ թեմաների մասին Կովկասի հարցերով հետազոտող Համեդ Խոսրոշահին Ադրբեջանի եւ Հայաստանի միջև լարվածության, Թեհրանի եւ Բաքվի հարաբերությունների վրա դրասեցության եւ հաջորդ տարում հարաբերությունների հեռանկարի մասին ասել է, որ Ղարաբաղի հիմնական քաղաքները պատրաստվում են ադրբեջանցիների վերադարձի համար, գրում է Pars Today-ը։ Այս տարածքներում ապրող գրեթե բոլոր հայերը տեղափոխվել են Հայաստան եւ դա պատճառ է դարձել, որ Լաչինի միջանցքը, որի մասին ստորագրվել էր Պուտինի միջնորդությամբ, Ղարաբաղցի հայերին Հայաստանի հետ կապելու համար կորցրեց իր գործառույթը։ Խոսրոշահին Դոնյայե Էխթեսադե թերթի հոդվածում գրել է. Զանգեզորի միջանցքի ստեղծումը, որը Նախիջևանը կապում է նոր ազատագրված հողերին, նշանակում է հայկական տարածքի նվիրում։ Ուստի այնինչ պահանջում էր Բաքուն, լիովին բացառվում է։ Ներկայումս խոսվում է այն երթուղիների վերաբացման մասին, որոնք եղել են հարավային Կովկասում խորհրդային տարիներին։ Կովկասի հարցերով հետազոտողն ընդգծել է, որ պատմությունն այստեղ չի ավարտվում, Կովկասը բազմաթիվ արտաքին խաղացողների դերակատարման դաշն է։ Հայաստանի վարչապետը մշտապես մտածում է Ռուսաստանից հեռանալու և դեպի արևմուտք գնալու մասին։ Օրերս նա ռուսական ուժերին խնդրել էր հայկական ուժերին վերադարձնել Երևան օդանավակայանի վերահսկողությունը, բնականաբար հաջորդ քայլը կլինի սահմանների հսկողության պահանջը։ Այժմ Ֆրանսիան ակտիվ դեր է ստանձնում արևմուտքի անունից և նույնիսկ առաջարկել է ռազմական ուժեր բերել Հայաստան։ Հնդկաստանը, որն Ադրբեջանի կողքին է տեսնում իր վաղեմի թշնամի Պակիստանին, նախատեսում է ծանր զինտեխնիկա վաճառել Հայաստանին։ Հաշվի առնելով այս փաստերը, պետք է ասել, որ խաղաղությունը մոտ ապագայում Կովկաս չի վերադառնալու, ասել է նա։ Եվս մեկ տեղեկություն, մարտի 16-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում, ժամը 22:20-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Լոռու մարզային վարչություն եւ ոստիկանության Թումանյանի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ մարզ գյուղից հրազենային վիրավորումով քաղաքացուն տեղափոխել են Վանաձոր բժշկական կենտրոն։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հիվանդանոցում բժիշկները ոստիկաններին եւ քնիչներին հայտնել են, որ վիրավորը իրենց մոտ է տեղափոխվել հավանդակի ձախ կեսի հրազենային վնասվածք ախտորոշմամբ և գտնվում է վիրահատարանում ու չի կարող կատարվածի մասին բացատրություն տալ։ Մինչ Վանաձորի բժշկական կենտրոնի բժիշկները պայքարում էին վիրավորի կյանքի համար, ինչը նրանց ի դեպ հաջողվել է, մի քանի ժամ տևած վիրահատության արդյունքում ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ վիրավորը Մարտ գյուղի բնակիչ 30-ամյա Վահե Խաչատրյանն է։ Մարզական, այսօր Ալավերդու Օլեգ Գորբունովի անվան մարզասրահում կայացել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից անցկացվող Սպորտլանդիա մրցույթի երկրորդ փուլը։ Մասնակցել են Շնողի, Հաղպատի, Սանահինի, Ալավերդու համար 12 և համար 2 դպրոցները։ Օլեգ Գորբունովի անվան մարզադպրոցի փոխտնօրեն Արայիկ Ծավարյանը նշել է, որ միջոցառումը նպատակ ունի խթանել դպրոցներում առողջարարական և մարզական աշխատանքները, բարելավել աշակերտների շրջանում ֆիզիկական պատրաստվածության մակարդակը, ամրապնդել նրանց առողջ կենսակերպը։ Ուրեմն 2 տարեկանային խմբով ալինում, առաջի տարեկանային խմբը փոքր, առաջինի 3-րդ դասարանը և 2-րդը 4-ից 6-րդ դասարանը։ Մասնակիցները 10 մասնակից, բայց իր մասնակիցների քանակը 2 մասնակից լինում առաջի դասարանից, մի տղա, մի աղջիկ, 4 մասնակից 2 տղա, 2 աղջիկ, 2-րդ և 4 մասնակից 3-րդ դասարանից էլ 2 տղա, 2 աղջիկ։ Ունենք բավականին բարձր ցուցանիշներ, ունեցել ենք առաջի տեղը, 2-րդ տեղ, լավ են եղել։ Հանրապետական մյուս Սպորտլանդիայում ունենք նաև այնպիսի լավ ցուցանիշ, որը այս պահին սպորտդահլիճը վերանորոգման ընթացքի մեջ է, այդ մեր լավ տրված ցուցանիշներով։ Մրցույթի երրորդ մարզային փուլ են անցել Ալավերդու Հովանես Թումանյանի անվան համար 2 հիմնական դպրոցի աշակերտները։ Նշեմ, որ Սպորտլանդիա մրցույթին մասնակցում են հանրակրթական դպրոցների 1-ից 3-րդ և 4-ից 7-րդ դասարանների աշակերտները։ Լարսի մասին. Վերին Լարսում առատ ձյան պատճառով 2 ուղղությամբ ճանապարհը փակվել է բեռնատար տրանսպորտի համար, թեթև մարդատար տրանսպորտի համար ճանապարհը մնում է բաց։ Եվ վերջում անդրադառնանք եղանակին. Հարավից հզոր ցիկլոնի ներթափանցման պայմանավորված մարտի 19-ին և 19-ի լույս 20-ի գիշերը Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռներում, Արագածոտ Նիկոտայքի, Վայոց ձորի լեռներում, Գեղարքունիքում, Սյունիքի լեռնային և նախալեռնային գոտիներում սպասվում են ձյան առատ տեղումներ։ Առանձին հատվածներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Ալավերդիում այս գիշեր և վաղը հնարավոր են տեղումներ, ջերմաստիճանը գիշերվա և ցերեկվա ընթացքում կլինի 2-ից մինչև 5 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն մեզ հետևելու համար, ցտեսություն։